Մամսին բատներ։ Հա։ Ու այնքան խմած էր, որ ոտքի վրա չէր կարողանում կանգնել։ Ներ, եթե կարում ես։ Իբր ինչ քո աման մեկ չի, ես քեզ կներեմ, թե չէ։ Ուզածի թասար, ոչնչացրեցիր ինձ։ Մենակ թե չգիտեմ որ մեղքիս համար։ Քեզ ա թվում, թե դու հասուն ես, հասուն չես։ Եթե այդ մարդը հասուն ա, ուրեմն մտածում ա ոչ թե սրտով, այլ ուղեղով։ Ցավում ա սիրտս։ Ես տան պատեր ինձ ճնշում է։ Ես քեզ խնդրում եմ, մնա իմ աղջկա կողքին։ Թույլ տվեք մեր անձնական հարցերը Ալինայի հետ մենք միասին կբարձենք։ Եթե ուզում ես, որ Արթուրը նստի, ես ունեցանեմ, որ ինքը շատ երկար կնստի։